Տասին խոսեցինք բազմակի ցուցանիշներով կծային ռեգրեսիայի վերսիայի մասին և տեսանք այդ դեպքում, թե ինչ տեսք ունի հիպոթեզը։ Այս տասին կտեսնենք, թե ինչպես է աշխատում նաև գրադիենտի իջեցումը բազմակի ցուցանիշների դեպքում։ Ինչպես նախորդ տասին արդեն խոսեցինք, հիպոթեզը ուներ հետևյալ տեսքը, որը կարող ենք ներկայացնել կամ այս տեսքով, կամ այս տեսքով, որտեղ հիշեցնենք, որ x-ն հավասար էր 1-ի, և մեր թետա 0, թետա 1, թետա 2 և թետա n դրանք պարամետրեր էին, և սրանից հետո մենք դա կնշանակենք պարզապես թետա տարով և նկատի կունենանք այդ n պլյուս 1 չոպանի վեկտորը, թետա 0-ից թետա n, n պլյուս 1 չոպանի վեկտոր։ Կորստի ֆունկցիան։ Կորստի ֆունկցիան, ինչպես գիտենք, արդեն մեր հետևյալ տեսքը, այստեղ պարզապես թետա 0, թետա 1 և թետա n մի փոխարեն կնշանակենք նույնպես թետա, և հիշեցնենք, որ այստեղ x-ին դա մի n պլյուս 1 չափանի վեկտոր է, և մեր նպատակն է մինիմիզացնել այս կորստի ֆունկցիան, այսինքն գտնել այնպիսի թետաներ, այսինքն այնպիսի թետա վեկտոր, որպիսի այս ֆունկցիան ունի մինիմալ արժեք, մեր նպատակն է դա, հիշեցնենք։ Okay, եկեք անցնենք առաջ։ Ըստ որեն գրադիենտի իջեցումը ինչ էր իրենից ներկայացնում, հիշենք, որ միաժամանակ թետա բոլոր թետաների համար մենք հաշվում ենք այս արտահայտությունը, որտեղ այս արտահայտությունը նշանակում է J ֆունկցիայի մասնակիացանցյալ ըստ թետա J-ի, որը այստեղից հետո ավելի կարճ կնշանակենք այսպես, ըստ թետա J-ի։ Ալֆան քայլն էր, և այստեղ այս գործողությունը ոչ թե հավասար էր, այլ նշանակում էր հավասար է այլ վերագրում օպերատորն, այսինքն նաև ուրիշ տեղեր կարող եք տեսնել, թե վերագրում օպերատորը այսպես է նշանակում, որպեսզի չխառնեն հավասարության հետ։ Պաստորեն, որ փորձենք հիշել մեր գրադիենտի իջեցումը n հավասար է 1 դեպքում, իրականում շատ մեծ նոր փոփոխություն չի կատարվում մեր մոտ, n հավասար է 1 դեպքում ունեինք x ընդամենը մի x ունեինք, որ այսինքն հիպոթեզը մեր ուներ հետևյալ տեսքը, h թետա x-ը հավասար էր թետա 0 գումարած թետա 1 անգամ x, այսինքն ստեղ մեր x-ը կոնկրետ մի x սկալյար էր, իսկ հիմա որ անցնում ենք, հիմա որ սովորում ենք, մեր x-ը շատ ավելի շատ կոմպոնենտներ ունի։ Փաստորեն
Այս դեպքում, երբ որ հիպոթեզը հետևյալ տեսքում էր, ինչ էինք սովորել, որ գրադիենտի իջեցումը աշխատում է հետևյալ տեսք. Կատարում էինք այս գործողությունը, կրկնում էինք այս գործողությունը, հաշվարկը, այնքան ժամանակ, երբ որ գտնեինք լավ թետա 0 թետա 1, այնպիսին, որ մեր կորստի ֆունկցիան ընդունում էր մինիմալ արժեք, որտեղ այս արտահայտությունը ինչ էր, այս արտահայտությունը հավասար էր մեր մասնակի ացանցյալին ըստ թետա 0-ի, G ֆունկցիայի մասնակի ացանցյալը ըստ թետա 0-ի։ Իսկ այստեղ այս արտահայտությունը մասնակի ացանցյալն էր ըստ թետա 1-ի։ Նկատենք, որ ստեղ տարբերությունը այն էր, որ ունենք նաև x բազմապատկած x-ով։ Բազմակի ցուցանիշների դեպքում միաժամանակ կատարում ենք այս գործողությունը բոլոր թետաների համար։ Այս հաշվարկն ենք կատարում։ Եթե փորձենք մի քանի թետաների համար բացած գրենք, ապա կտեսնենք, որ իրականում շատ բան չի փոխվի, այս արտահայտությունը իրականում նույն արտահայտությունն է, ինչ որ սա, որովհետև x0-ն, ինչպես հիշում ենք, սա հավասար էր 1-ի, և այս արտահայտությունը նույնն է, ինչ որ սա, որովհետև այս հավասար էր x1-ի։ Եվ այս արդեն մեր ընդհանուր դեպքում ունենք թետա 2 և այլ մինչև թետա n։ Իսկ ստեղ մեր հին նախորդ տասնմացած դեպքում մենակ ունենք 2 թետաներ։ Այսպիսով, սա հենց մեր գրադիենտի իջեցման ալգորիթմն է,